Փաստ թերթի տեղեկություններով իշխանությունները նոր քայլեր են ձեռնարկում փետրվարի 16-ից 19 Ավստրիայում նախատեսված եպիսկոպոսատ ժողովը խափանելու համար։ Ըստ թերթի տեղեկությունների, Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ արդեն իսկ քրեական վարույթներ են հարուցվել 6 եպիսկոպոսների եւ 1 քահանայի նկատմամբ, ինչի հետևանքով կիրառված բացակայելու արգելքը զրկում է նրանց Ավստրիա մեկնելու հնարավորությունից։ Պարբերականը հայտնել է, որ եթե Մայրաթոռը այնուամենայնիվ որոշի ժողովն անցկացնել արտերկրում, իշխանությունը նախատեսում է այնտեղ ուղարկել իրեն հարող հոգևորականներին, այդ թվում ԱՄՆ արևմտյան թեմի առաջնորդ Հովնան եպիսկոպոս Տերտերյանին, կարգալույց հռչակված Արման Սարոյանին, Նավաստարտ Կճոյանին եւ Առաքել Քարամյանին։ Նշվում է, որ նրանց կուղեկցեն հատուկ ծառայությունների աշխատակիցներ եւ պատգամավորներ, տեղում սադրանքներ հրահրելու եւ ժողովի բնականոն ընթացքը խաթարելու համար։ Բացի այդ, ըստ թերթի տեղեկությունների, Փաշինյանն անձամբ է հանդիպել իշխանամետ հոգևորականների հետ, հրահանգելով ակտիվորեն վարկաբեկել ամենայն հայոց կաթողիկոսին, ինչին վերջիններս ստիպված են եղել համաձայնել իշխանության ձեռքին եղած կոմպրոմանտների ճնշման ներքո։